Բարև ձեզ, ներկայացնենք ոստիկանության կատարած աշխատանքների վերաբերյալ ամփոփ տեղեկատվություն։ Հունվարի 14-ից 15-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 69 դեպք, որից մեկը նախկինում կատարված։ Մասնավորապես անձնական ունեցվածքի գողության 18, թմրամիջոցի հայտնաբերման 8, խարդախության և պաշտոնյական լիազորությունների չարաշահման 6-ական դեպք է գրանցվել։ Արձանագրվել է մարմնական վնասվածք հասցնելու 5, սարազենքի հայտնաբերման 4, բնակարանային գողության յուրացման կանվատ նման ուծեցի 3-ական դեպք։ Նաև բռնաբարության կամ բռնաբարության փորձի անձի առևանգման, ավազակային հարձակման, գույքի դիտավորության վնասման, հարկերից խուսափելու, զենքզինամթերքի արգրավման, խուլիգանության, պաշտոնական կեղծիքի կամ անփութության, սպանության սպառնալիքի, թմրամիջոցի մաքսանենգության, մարդու տրաֆիկինգի կամ շահագործման և կանխամտածված սնանկության 1-ական դեպք է բացահայտվել։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 9 պատահար, ինչի հետևանքով 9 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Հայտնաբերվել է 1 անհետ կորած 4 հետախուզվող, կամավոր ներկայացել 5-ը։ Գրանցվել է զենքզինամթերքի կամավոր հանձնման 6 դեպք։ Չբացառելով հայտնաբերման և արգրավման տարբերակը, կրկին հիշեցնենք, որ կամավոր հանձնողներն ազատվում են քրեական պատասխանատվությունից։